Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր խոսանք մի թեմա, հետաքրքիր թեմա է, էլի հարց են տվել Դավիթի մասին սիրելիներ։ Հիմա աղոտ կանենք ու կկարդամ ես հարցը, կքննենք դրա վրայով։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից, մենք շնորհակալ ենք Օրհնյալ իմ Աստված, մենք փառավորում ենք քեզ, քո գործերը, քո ծրագրերը, քո ամեն բերանից դուրս եկած խոսքը կյանքա, սերա, արդարություն ու բարություն է։ Եվ այս ամենակարող իմ Տեր դու անում ես մեր փրկության համար, մեզ հավիտենական կյանք շնորհելու, ապարգևելու համար իմ Հայր։ Ուստի խնդրում ենք մենք տաս մեզ այն իմաստության զորությունը, որ հասկանա քո բերանից դուրս եկած ամեն մի խոսքը իմ Տեր, եւ հավատարիմ ձևով կատարի այն իմ Հայր, եւ հաճելի լինենք քեզ Օրհնյալ իմ Տեր ու քեզ այդ հավիտենականությունը ժառանգենք իմ Հայր։ Փառք քեզ այս ամենի մեջ, թող միայն քո անունը փառավորվի, ամեն։ Ամեն։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, հիմա ես կարդամ հարցը։ Մեկ այսպիսի ինձի հարց ա տվել, արդյոք Ուրիան տեղյակ էր, որ իր դեմ դավ է ուղված, թակարդ։ Արդյոք Ուրիան տեղյակ էր, որ իր դեմ դավ էր ուղված, թակարդ, Դավթի կողման է։ Այդ պատմության մասին մենք հիմա կարդանք, ով կարդացել է արդեն ինքը իմացավ ինչի մասին է խոսքը, դա գրված է երկրորդ Թագավորաց 11-12-րդ գլուխներում։ Բացատրեցեք, խնդրում եմ, ինչով էր Նաթանի հանդիմանությունը նման Դավիթի արարքին։ Նաթանի հանդիմանությունը ինչով էր նման Դավիթի արարքին։ Լավ, առաջի մասին սենց ասած անդրադառնանք, արդյոք Ուրիան տեղյակ էր, որ իր դեմ դավ է ուղված, այսինքն իր դեմ թակարդ է ուղված։ Հարցը այսպիսին է։ Սիրելիներ, մենք ամենքս էլ գիտենք, որ Դավիթը մի առավոտ քնից արթնացավ, իր պատշգամբից տեսավ մի կնոջ։ Մարդ կանչեց ու հարցրեց, ով է այդ կինը։ Դավիթին ասեցին, որ քո զորապետ Ուրիայի կինն է ինքը։ Ուրիայի կինն է։ Եվ Դավիթը մարդ ուղարկեց, կանչեց Ուրիայի կնոջը, շնություն արեց, արկեց նրա այդ Աստվածաշունչից կոնկրետ տենց է գրվում, քանի որ Դավիթի կինը չէր, դա շնություն արեց։ Եվ շնություն անելուց հետո պարզվեց, որ Բերսաբեն Ուրիայի կինը հղիացել է Դավիթից։ Եվ Դավիթը այդ մասին իմանալով դավադրաբար սպանեց Ուրիային, պատերազմի դաշտում էր այդ ժամանակ Ուրիան, սպանելով Ուրիային, որպիսի խայտառակ չլինի, որպիսի չգիտեմ ինչ, չգիտեմ այդ եզրակացությունը արդեն, բայց Աստված կոնկրետ Աստվածաշնչում գրված է, որ սպանեց Ուրիային։ Եվ Բերսաբեին բերեց իր տուն եւ ամուսնացավ իր հետ։ Տեսեք, արդյոք Ուրիան գիտեր։ Եթե ըստ գրվածքի իհարկե չգիտեր եւ Ուրիան։ Չգիտեր, որ իր դեմ դավ ուղված, որտեւ ինքը Դավիթի գրած նամակը ինքը իր ձեռքով տարավ տվեց Հովաբին, Դավիթի զորապետին, ասենց ասած, ոնց որ հիմիկված զինվաճուժերի մինիստրին։ Մի խոսքով, տեսեք, սիրելիներ, սրա հոգևոր խորհուրդ է, որտեղ հոգևոր խորհուրդն է պետք մեզ։ Սիրելի հարց տվող, եթե դու այդ հարցը տվել ես, ուղղել ես, դու գրված Աստվածաշնչի մեջ։ Եթե ուղիղ ես դու հասկանում, ուղիղ կարաս կարդաս ու հասկանաս, գրված անտեղ էլ հետաքրքրության, էլ ուրիշ ոչ մի բան չկա։ Պարզ գրված է, ոնց որ հայոց պատմությունը, պարզ գրված է, Սամվելը սենց արեց, Գևորգ Մարզպետունին սենց հաղթանակները տարա, պարտությունը սենց եղավ։ Եվ այլ, դրանից այն կողմ, այս կողմ ոչ մի իրավիճակ չկա, ինչ կա գրված է։ Գիրը էդ է ասում մեզ։ Դավիթը մարդ ուղարկեց ու սպանեց Ուրիային, ամուսնացավ իր կնոջ հետ, Ուրիայի կնոջ հետ։ Իսկ հոգևոր իմաստով, երբ որ քողը վերցում ենք դրա վրայից, երբ որ այդ գրի, այդ պատմության հոգուն ենք նայում, դա Քրիստոսն է հոգին, այդ պատմության հոգին Քրիստոսն է։ Հենց որ հասկանում ես այդ հոգին, արդեն հայտնվում է Քրիստոսը քեզ։ Ու արդեն քեզ ամեն բան պարզ ալնում, որ դա կատարվում է քո մեջ, որ դու ես դա անում երբեմն, որ քո մասին է այդ գրված եւ այլ։ Եվ սա ամեն Աստվածաշունչ կարդացող հասկացողի համար է այդպես։ Հիմա տեսեք, որն է սրա հոգևոր մեկնությունը։ Մենք Դավիթ, գիտենք ամենքսել սիրելի է թարգմանվում։ Մեր մեջ կա Դավիթ։ Մեր մեջ կա Բերսաբե, որը թարգմանվում է աղջիկ երդման։ Աղջիկ միտք ծնող հասկացողությունն է, գաղափարն է, որ իմ միտքը միշտ ծնվում է, որ երդվում եմ ես, Աստծուն հավատարիմ լինեմ։ Եվ այս երդման աղջիկն էլ ցանկությունն է Ուրիայի։ Ուրիայի բնագրով նշանակում է Եհովան լույս է։ Այս բոլորը մեր մեջ է, սիրելիներ, այս բոլորը մեր մեջ ամփոփվում է։ Բոլորը մեր մեջ կան այս հատկությունները։
Հիմի տեսեք, Դավիթը իմ միջի սիրելին, ամեն մեկից հետ էլ էս մեր կյանքի մեջ բոլոր հավատացյալների հետ էլ էս դեպքը կատարվել է ամենքի ներսում։ Մենք երբեմն հանդիմանում ենք Դավիթին շնություն արեց, մարմնավոր աչքերով դատում ենք իրան։ Տեսնելով մեր մարմնավոր աչքերի երևույթը, դատապարտում ենք իրան, ասուաթորին ենք նստում ու դատում ենք Դավիթին, Դավիթը շնություն արեց։ Բայց եթե հոգևոր աչքերով նայենք, սիրելիներ, նույնը մեր հետ է կատարվում, ամենքիս հետ։ Ինչպես, հիմա կասեմ։ Տեսեք, իմ մեջ կա մի հատկություն Դավիթ, որը նվիրված է Աստծուն, որը անկեղծ է Աստծու հետ, որը շատ է սիրում Աստծուն։ Սա Դավիթն է։ Ամեն հավատացյալի ներսում կա այդ հատկությունը։ Կա նաև մի հատկություն, որը Ուրիան է։ Այսինքն լույս տվող, որ մենք լույս ենք տալի, մենք ջանք ենք անում, պատերազմի մեջ ենք։ Այդ ժամանակ Ուրիան պատերազմի մեջ էր, իսկ Դավիթը հանգստության մեջ էր։ Պատերազմի մեջ չէր։ Այսինքն լույս տվող անձնավորությունը ամեն րոպե, ամեն պահ պատերազմի մեջ ալնում։ Ամեն րոպե այս մարդխիա սենց անում, հələ ինչքան է խմե հարբենգերա, պատերազմի մեջ է ինքը, չհարբերելի աղոթք անում իր համար, որ ինքը ոտքի կանգնի, որ ինքը էլ չխմի, կամ պետք է գնում վկայում է, անընդհատ պատերազմի մեջ, հասկանում եք, ինչ որ մի իրավիճակ աչքի առաջ որ երևում է, նախանձավորությունից, Աստծո նախանձավորությունից ուզում է արդարությունը, բարիությունը կատարվի։ Սա Ուրիան է, Եհովան լույս է, բոլորին ասում Աստված լույս է, իսկ իր կինը ջրհոր երդման, աղջիկ երդման, տեսեք, նորից մի քիչ առաջ ասեցի աղջիկ երդման, ինչա նշանակում, որ աղջիկ միտ ծնող հասկացողությունն է, իմ մեջ միշտ միտքա ծնեմ, որ երդվում Աստծուն հավատարիմ լինի, երդվում Աստծուն, նու ոչ թե երդվում բերանով, երդվում Տեր Աստված, որ, այլ իր ցանկությունը, իր ջանքն է, որ Աստծուն միշտ հավատարիմ լինի, Աստծո կամքը միշտ կատարի եւ այլ։ Սա Բերսաբեն է, իր ցանկությունն է, որ Աստված լույս է տալի, դրա ցանկությունը Բերսաբեն է։ Այդ բոլորը նորից եմ կրկնում, իմ եւ քո մեջ կա, լինում է ու կատարվում է։ Հիմի Դավիթը սիրելին, որ տեսնելով Բերսաբեին հավանեց եւ իրան կին վերցրեց եւ նա հղիացավ իրանից։ Տեսեք ինչ օրինակ ասեմ սրանով, ոնց որ օրինակի համար լրիվ օրինակ եմ ասում, մենք ես իմ վրա եմ ասում օրինակ, տեսնում եմ Եհովայի վկաների արարքը, որ իրանք գիշեր ցերեկ քարոզում են Քրիստոսին, տնես տուն են մտնում, դռնես դուռ են թակում, աներեսությունով թեկուզ հոգի են շահում, բայց իրանք։ Մի հոգին աշխարհից թանկ Աստծո համար, բայց իրանք շահում են հոգի, շատ են աշխարհում, մեկ շատ են Եհովայի վկաները։ Ես սիրում եմ այդ ցանկությունը, դա Եհովայի վկաների ցանկությունն է, որ քարոզեք, մտեք դռնե դուռ, հոգի շահեք մենակ։ Եթե իրաց ցանկությունն է, դա Բերսաբեն է իրաց միջի, կինն է այդ իրաց միջի։ Ես ցանկանում եմ, սիրում եմ այդ կնոջը։ Ես թեև Եհովայի վկա չեմ, բայց սիրում եմ իրաց այդ ցանկությունը, որ քարոզում են, մարդիկ են շահում, մարդիկ են բերում։ Բայց Եհովայի վկաներին սպանում եմ ես։ Դա Եհովայի վկաների կինն ասեն ցանկությունը, ես իրանց սպանում եմ, իրանց չեմ ընդունում, բայց այդ կինը այդ ցանկությանը ընդունում եմ։ Սիրելիներ, հենց սրա համար Աստված, հոգևոր իմաստով Աստված Դավիթին մեղք չհամարեց, չսպանեց։ Դավիթի արարքը ներում չուներ։ Դավիթը մի հատ ասենք մի պախմած չգնաց տեսավ այդ կնոջը շնություն արեց հետ ու վերջ, որ ներվեր։ Որ Աստված ասել լավ, խմացեց չհասկացավ, կամ ասենք այդ պահի տակ ընկավ, մի հատ շնություն արեց վերջ, լավ։ Ինչ որ տեղ, հասկանում եք, Դավիթը տեսավ, իմացավ ում կինն է։ Կանչեց բերեց, համ գիտեր ում կինն է, համ պարկեց հետը շնություն արեց։ Համ իմացավ, որ հղի է, համ էլ մարդ ուղարկեց, որ Ուրիային պատերազմի դաշտում սպանեն, իր զորապետին սպանեն։ Տեսեք ինչքան մեղքից մեղ, դա տևեց օրեր։ Մի պահ չէր, որ մարդ մեղքագործում ասում արա դե սխալ արի, խի արեցի։ Սա տևել է ժամանակ, ահագին ժամանակ, որ Դավիթ իր մեջ շարունակել է այդ մեղքը։ Ուրիային սպանեց, վերջապես բերեց իրան կին արեց կնոջը եւ այլը, դավադրություն արեց, զորապետներին մեղքի մեջ գցեց, ասեց ուղարկեք թեժ պատերազմի թեժության մեջ, որ մանա ինքը։ Մի խոսքով սիրելիներ, սա հոգևոր իմաստ է, որ ես Եհովայի վկաների այդ ցանկությունը սիրում եմ, բայց իրանց չեմ սիրում։ Իրանց չեմ սիրում, ինչի համար չեմ սիրում, իրանք, ասենք, սխալ բաներ են անում կամ չեմ ընդունում իրանց։ Կա այսօր եկեղեցու մեջ եղբայր կա, ինձ ասում է դու սխալ ես անում, բայց գնեմ իմ արածը ընդօրինակելով,
գողանալով սենց ասած քարոզում է մեկ ուրիշի։ Ինձի սպանում է ինքը, ինձի չի ընդունում, բայց այդ բանը վերցնում է ինքը ուրիշին է քարոզում, իմ այդ միտքը, սենց ասած։ Հասկանում եք, սա կատարում է ամենքից մեջ, ես հոգևոր իմաստն եմ մեկնաբանում, հոգևոր խորհուրդ եմ ասում ձեզ սիրելիներ։ Երբ որ դու տեսնում ես մեկի ցանկությունը, Աբրահամի ցանկությունը տիրացավ թագավորը, փարավոնը, կամ Իսահակի կնոջը, տեսանք եղեցիկա, ցանկացան, բայց իրանց ցանկությունը, քանի որ իրանց ցանկություններ Աբրահամին չէին ընդունում, դրա համար կնոջը Աբրահամին չսպանելու համար վռնդեցին, չընդունեցին։ Որտեղ դա հոգևոր իմաստով դա շնություն է կոչվում։ Էլի ունեցի կին, որը կգնա կքարոզի։ Դռնե դուր մտի ու քարոզա, բայց մի ընդօրինակա ուրիշի կնոջը մի վերցրա։ Մի ասա իմ հովիվն ա որ ասերա ուրեմ տենց ա պետք։ Դա քոնը չի։ Հասկանում եք, Դավիթը կարար էլի Բերսաբեկին ունենար իր մեջ, ցանկություն ունենար։ Էլի կարար ունենար այդ լավ ցանկությունը, լավ հատկություն իր մեջ, բայց ոչ թե ուրիշին սպանելով։ Ես քեզ չեմ ընդունում, բայց գողանա այդ ցանկությունը։ Իր ցանկությունը գողանա։ Հասկացաք միտքը սիրելիներ։ Ես քեզ ընդունում եմ, քո ցանկությունը շատ լավն է, Տեր Աստված է ցանկությունից ես էլ եմ ուզում, ես էլ եմ ինձ էլ օրհնա, ես էլ որ վազեմ տնեստուն քարոզներ անեմ, մարդկանց ասենք Քրիստոսին բերեմ։ Սա ուրիշ հարց է, բայց որ ես քեզ չեմ ընդունում, դու մոլորված ես, բայց գողանում եմ իր կնոջը թակուն, դավ եմ անում, դավադրությամբ գողանում եմ։ Հասկանում եք, սա Աստծու մոտ հաճելի չի։ Հոգևոր մեկնությունը սրա է։ Հաջորդը, տեսեք, ասում է, հարցտվողը այսպես ասում, բացատրեցեք, խնդրում եմ, ինչով էր Նաթանի հանդիմանությունը նման Դավիթի արարքին։ Նաթանի հանդիմանությունը, Նաթան նշանակում է Աստված կտա։ Այսինքն Նաթանը այդ ժամանակվա մարգարեն էր, որ մարգարեն ասում էր, Աստված ասում էր մարգարեին, մարգարեն գնում Դավիթին էր ասում, կամ մարգարեություն էր անում, Աստծուց առած խոսքն էր Նաթանը։ Տեսեք, ինչով էր Նաթանի հանդիմանությունը նման Դավիթի արարքին։ Նաթանը Դավիթին ասեց, մի այսպիսի առակով, մի այսպիսի օրինակով։ Ասեց, մի քաղաքում երկու մարդ էին ապրում, մեկը հարուստ, մեկը աղքատ։ Աղքատը մի հատ գառ ուներ, իր սերը, իր ամբողջությունը այդ գառի հետ էր, նվիրված էր այդ գառով, իսկ այն հարուստը լիքը գառներ, հոտեր ուներ։ Մի օր հարուստի տունը հույր եկավ մեկը, հույր եկավ։ Եվ այս հարուստը ուղարկեց, սպանել տվեց այդ աղքատին ու գառը բերեց, մորթեց, իր տուն եկած հույրին պատիվ տվեց, ու կերակրեց։ Իր տունը եկած հույրին կերակրեց ու ճամփուդրեց այդ հույրին։ Հիմա հարցնողն ասում է, սա ինչ կապ ուներ Դավիթի հետ, Դավիթի արած մեղքի հետ, այս արտահայտությունը։ Տեսեք, սիրելիներ, սրա հոգևոր խորհուրդն էլ, մեկնությունն էլ ասեմ։ Ուրեմն մի քաղաքում երկու մարդ կար։ Դավիթը հարուստ էր, ինչով, իր կանանցով, ինքը կանայք ուներ, հարճեր ուներ, երբ որ իր տունը հույր է գալի մեկը, այսինքն հույր ասելով որն է ցանկությունը, որ մարդուն կիրքը սենց ասած։ Ամեն տղամարդու եւ կնոջ մեջ կա էդի դրված Աստվածանից, երբ որ այդ ցանկությունը մարդու մեջ առաջանում է, ինքը իր կանանց, իրան պատկանող կանանց հետ է, չէ՞ այդ ցանկությունը բանանում, բավարարում սենց ասած։ Այսինքն երբ որ ես տեսնում եմ մի լավ բան, մեկը որ մի լավ բան է անում, ես ազատ եմ, ես քրիստոնյա եմ, ես հոգևոր եմ, ես ամեն բան կարամ անեմ։ Ես ամեն բան կարամ անեմ, կներեք, բայց ես չեմ անում այդ չեմ անում, ես աչք եմ դնում ուրիշի ցանկությանը։ Դավիթը ուներ կանայք, լիքը կանայք ուներ, այդ ցանկությունը, այդ որ եկել է հույր է իրան, այս որ եկել է ցանկությունը կատարեցի, վերջանում է ցանկությունը քո մոտից։ Հույրի է նմանացնում Նաթան մարգարեն։ Եվ այդ ցանկությունը բավարարելու համար ինքը ուրիշի ցանկությունով էր ուզում ասուն հաճելի լինել։ Ինքը, տեսեք, ես ոնց որ քրիստոնյա եմ, ես հավատացյալ եմ, մի մարդ նորից եմ ես օրինակն ասում, իմ հետ վիճում էր, ոչ մի հոգևոր խորհուրդ, այտենց բան չկա, ինձի սպանում էր, այսինքն ինձի չէր ընդունում, հոգևոր իմաստով ինձի չէր ընդունում ինքը։
Սպանում էր ինձ, չէ դու սխալ ես, բայց իմ ցանկությունը, իմ խոսքերը, իմ մեջ որ կար այդ հոգևոր մեկնությունները ինքը գողանում էր։ Ու այդ մեր ուրիշտեղ քարոզում էր, հետո ես լսեցի մի օր պատահական մտա եկեղեցի, տեսնեմ այն երեք որի հետ վիճում էր այդ թեմայի շուրջ, այսօր ինքը քարոզում է, պնդում է մարդկանց, որ սենց հայտնություն կա, սենց բան կա։ Իմ կնոջը ինքը սեփականացրել էր։ Ինքը ինձի սպանելով, չընդունելով ինձի վերցել էր։ Կարա չէ ինքը ասել մի հատ եղբայր sense միտք ունի, փարտիրոջը դա Աստվածանից է, ես էլ եմ ընդունում։ Արդեն ինձի չսպանեց, այդ ցանկությունը իր մեջ էլ եղավ։ Այդ բարի լավ ցանկությունը իր մեջ էլ եղավ։ Ինքն էլ ունեցավ։ Բայց Իրանը այդ եղավ, ոչ թե իմը։ Իր մեջ բացվեց այդ միտքը, բայց ինքը Իրանը չունի, չի հասկանում ինքը դա ինչ է։ Ու սպանում է դիմացինի հասկացողությանը, որ իր հասկացողությունը տանի առաջ։ Սեփականացնում է ուրիշի հասկացողությունը իրան, ուրիշի ցանկությունը իրան։ Սա էր մեղքը։ Եվ Նաթանը ասում է, որ եւ մեկ է ցանկությանը բավարարելու համար սպանել տվեց ու պատիվ տվեց իր հույրին այս մինուճար գառի։ Դավիթը մարմնավոր հասկացավ այդ պահը, սիրելիներ, Դավիթը մարմնավոր քննեց ու ասեց մահվան արժան է դի։ Մենք կարանք նաեւ հասկանանք sense, որ Դավիթը նաեւ հոգեվոր հասկացավ։ Իրոք հոգևոր արժան չի դա, ոչ մեկին հաճելի չի, մահվան արժան ինքը։ Համ ասու առաջինա փորձություն դա համարվում, համ ասու առաջինա գողություն համարվում։ Երբ որ ես կարամ ասեմ Եհովայի վկաները այս բանի մեջ սխալ են, իսկ այդ քարոզության մեջ ճիշտ են։ Ճիշտ են իրանք, ես էլ եմ ընդունում, ես էլ ունեմ այդ կինը իմ մեջ, այդ ցանկությունը ես էլ ունեմ իմ մեջ, ոչ թե իրան սպանեմ ու այդ ցանկությունը վերցնեմ ինձի չհասկանալով, որ իմը չէ ցանկությունը, բայց վերցնում եմ իրանցից։ Այսպիսի սրա մեկնությունը սա է, սիրելիներ, Դավիթը երբ որ Նաթանը երբ որ այս օրինակն ասեց իրելի հաստվող, Դավիթը Նաթանը երբ որ այս օրինակն ասեց Դավիթին, Դավիթը մարմնավոր հասկանալով այս ամեն ինչը, մարմնավոր դատապարտություն արեց, մահվան արժանի։ Եվ Նաթանը ասեց այդ մարդը դու ես։ Դավիթի հոգևոր աչքերը բացվեց, ինքը արդեն հասկացավ հոգևոր։ Ինքը լրիվ հասկացավ հոգևոր ու ասեց մեղավոր եմ։ Ու ասեց մեղավոր եմ ես։ Դավիթը չասեց ես երբ եմ ուրիշի գառը բերել, ինչ ուր եմ պատիվ տվեց, այս բաներ չասեց Նաթանին։ Նա միանգամից հասկացավ սրա խորհուրդը, հոգևոր իմաստը։ Եվ միանգամից զղջաց ինքը։ Հասկանում եք, դրա համար Աստված առաջի երեխուն սպանեց որպես պատիժ, որպես խրատ, ասենց ասած, Դավիթի համար։ Բայց երկրորդ երեխուն օրհնեց նույն Բերսաբեից ծնվեց Սողոմոնը, որի երանքից էլ ծնվեց Քրիստոսը։ Սա հոգևոր, եթե չհասկանանք, սիրելիներ, մենք մեր մարմնավոր խելքով ենք պնդում ու ասում ենք Դավիթը շնություն արեց, թե որ շնություն արեց, ուրիշի կնգան բերեց, չէր կարա մի հատ Մայրամի պես սուրբ կինելներ իրանից, կույս կինելներ իրանից ազատվեր, իրանից երեխա ունենալ։ Ինչի համար հենց Բերսաբեից ուրիշի կնոջից գողացած բերած, ոչ, արդեն Դավիթը իրակի, արդեն ընդունել էր այդ ցանկությունը։ Օրինակ, որ պետքա քարոզենք, որ պետքա ողորմություն անենք, որ պետքա բարի գործեր անենք, որ պետքա լռենք, խոնարհվենք, հեզլենք եւ այլ։ Բոլոր պատվիրանները այդ մենք սիրում ենք։ Բայց մենք մեկը որ ասում է, մեկը որ գործում է այդ պատվիրանի մեջ, մենք իրան սպանում ենք, ոտնատակ ենք տալի, որ մենք երևանք։ Այդ ցանկությունը իրանից վերցնում ենք մեր վրա, իրան սխալ ենք հանում, բայց այդ խոսքը մենք խոսում ենք։ Հասկանում ես, Դավիթը այդ խոսքը, այսինքն Ուրիայի կնոջը, Բերսաբեին, երբ որ վերցրեց իրան ցանկություն, նա իր սեփականը սարքեց իրան։ Արդեն իր սեփական էր, արդեն ինքը հասկանում էր, որ աղջիկ երդման, իր մեջ կա մի ծնող հասկացողություններ, որը երդում է տալի ասում, որ ես քո համար արդար կլնեմ, բարի կլնեմ, սա կանեմ, նա կանեմ եւ այլ։ Արդեն իր սեփական կին եղավ Բերսաբեն։ Մի քիչ խորը թեմա է, սա չգիտեմ որքանով հասկացաք ճիշտը, կարակ մի անգամ էլ հետ տակ, նորից լսեք մանրամասը, որպեսզի բացվի այս խորությունները ձեզ սիրելիներ։ Սրանք կյանք են իրականում, ոչ թե ինչ-որ անցյալ մի հատ պատմություն է, շատ քարոզիչներից ես լսել եմ, որ Դավիթը շնություն արեց, Դավիթը դրա համար էլ իր ընտանիքի մեջ երեխեքը սենց են խոսում, դատապարտում են ասու գործը, որ մեր մեջ արդարությունն է, դա դատապարտում են նրան։ Նրանք չեն ընդունում, նրանք չեն, ինչի համար, որտեղ մարմնավոր են, հակառակ են հոգևորին։ Նրանք մարմնավոր աչքերով են ասում Դավիթը շնություն արեց, բայց հոգևոր աչքերով շնություն չէ, Դավիթը ցանկացավ, Դավիթը սիրեց Բերսաբեին։ Հավանեց Բերսաբեին, այդ հատկությունը, այդ ցանկությունը նա սիրեց։ Ես երբ որ աշխարհիկ մի հատ մարդ ալնեմ, թեկուզ հավատացյալ էլ չի լինեմ։ Աշխարհիկ մարդ ալնեմ,
չար բան անեմ, ենթադրենք, փող ունի, մանակալի, լավ ավտոներ առնեմ, ամեն օր ռեստորաններ գնամ։ Իմ մեջ, եթե ցանկու հետ այդ մարդու պես ես ուզենամ ելնեմ, ես շնություն գործեցի, ինչի համար, որտեղ Աստված ասեց, օտար կանայք չառնեք ձեզի։ Դա օտար է իմ համար, ռեստորան է թալը, խմելը, հարբելը եւ այլը։ Ասեց օտար կին մի առեք։ Ձեր միջից առեք կանայք։ Այսինքն ես որ անհավատ մարդ տենամ աշխարհի մեջ, որ ինքը բարի գործ անը, ողորմությունով լցված է, սիրով լցված է, ամեկի հետ օգնում է ամեկին, հեզու բարի է, ժպիտով է, կորան իրա վրան դատապարտեն, ինքը խելոք համեստ լսում է այդ մարդկանց։ Ես արդեն իր ցանկությունը սիրահարվում եմ։ Դա օտար չի այդ ցանկությունը արդեն։ Դա աստվածային հատկություն է, որ այդ մարդու մեջ է։ Ես ուզում եմ ունենամ այդ հատկությունը։ Բայց ոչ թե այդ մարդուն, այսինքն այդ մարդուն սպանում ենք, որտեղ աշխարհի մարդը ասում ենք իրանք սխալ են, բայց սենց լավ կողմ ունեն։ Երբ որ ասում ենք սենց լավ կողմ ունենք, այդ կնոջը արդեն իր կինն է։ Ես աշխատում եմ ձեռք բերեմ այդ հատկությունը։ Ես էլ ունենամ այդ հատկություն։ Բայց հավատացյալին, որ սպանում է, դա արդեն լավ չի։ Այսօր տարածված է, նորից եմ կրկնում, ցավով եմ կրկնում եկեղեցիներում տարածված է, որ մարդիկ այն եղբորը չեն ընդունում, սխալ են հանում, բայց այդ նույն միտքը գողանում են իրանցից։ Ու սկսում են պատմել ստենդը, Աստված միտքս բացեց իմ, Աստված ինձ սենց միտք տվեց, սենց իմաստություն տվեց, ու սկսում են քարոզել, այսինքն նրա կնոջը վերցնելով, դա պոռնկություն է Աստվածաշնչի։ Քոնը թող լնի, ուրիշի ջրորից ջուր մի խմի, անցած անգամ խոսացինք մենք, քո ջրորից խմի։ Այդ ցանկությունը մի հատ չի, կինը մի հատ չի աշխարհում, որ այդ կինը վերցնեն ասեն, լիքը կանայք կան աշխարհում, որ ցանկությունն ուզում ես քո մեջ, որ ցանկությունը հասկանում ես, ընդունում ես այդ ցանկությանը, մեկանում ես այդ ցանկության հետ։ Աստվածաշնչով ասում է գիտած իր կինը, գիտենում ես այդ ցանկությանը, հասկանում ես այդ ցանկությանը։ Բացահայտում ես այդ ցանկությունը, նոր ես մեկանում իր հետ, նոր ես պտուղ բերում, նոր ես որդի ծնը։ Իսկ այս մարդիկ առանց գիտենալու վերցնում են իրանց սեփական կինն են անում ու նրան էլ սպանում են, չեն ընդունում։ Այդ եղբայրը մոլորված է, սխալ է, բայց այդ եղբոր կանանցով են իրանք քարոզանում։ Այն ցանկությունները, որ եղբայրն ասում է հոգևոր, Աստված հոգի է, պետքա զգտենք, հոգու մեջ մտնենք։ Այդ եղբայրը մոլորված է, բայց գալի ինքը քարոզանում նույնը։ Սրանք գողություններ են, սրանք ուրիշի կանայք տիրանալ է նշանակում ըստ Աստվածաշնչի սիրելիներ։ Դրա համար Աստծո հաճելին սա հաճելի չի աչքերին, դրա համար Դավիթին խրատեց, բայց Դավիթը գիտակցեց, որ ես սխալ եմ, որ իրան սպանել եմ Ուրիային։ Սա էր Դավիթի սխալը։ Բայց այդ ցանկությունը լավ ցանկություն է, բարի ցանկություններին ես ունենալը դա մեղք չի։ Բայց ոչ թե ուրիշին սպանես իր կնոջը տիրանած, կամ թեկուզ այդ մարդը կենթանի է, դու իրանից խլես իր կնոջը, մի խլա, այդ կնոջից դու էլ կարաս ունենաս։ Հասկանում եք, նույն այդ ցանկությունը դու էլ կարաս ունենաս, վատ ցանկություն չի դա, ոչ էլ վատ արարքա։ Մի խոսքով այսքան ամեկի շինության համար սիրելի հաստվող։ Եղեք օրհնված, խորացեք սրա այս մտքի մեջ, որ մենք եթե մեկի հետ միաբանվում ենք, ես որ մեկը զանգում է ինձի մի միտք ասեմ, չէ՞, ոյ ասում եմ Աստված օրհնի, ես քո այդ ասածից բան սովորա, բան հասկացա։ Ձերք բերեցի ինչ որ մի բան։ Ես չեմ ասում, չէ, այ ախպեր, այդ ինչ ես խոսում, հələ նորը հավատես, հələ ինչ ես ասում, ու լում եմ Մեյանը իր ասած միտքը ես սկսում եմ ուրիշներին ասեմ Աստված տվեց ինձի։ Ոչ, ցիրել է, սա գողություն է, սա սպանություն է, սա Դավիթի հետ արարքի պես արարքա։ Դրա համար ինչ է պետք մեզ։ Զղջալ դրա համար, մեր սեփականն ունենալ։ Մեր սեփականը ունենալ, այդ սեփականությունը լիքն է։ Դավիթ իր սեփական կանայք կային լիքը, բայց թողեց այն մի ոչխարը բերեց ու պատիվ տվեց իր հույրին, իր այդ ցանկության հույրին։ Այնիշ կարար ինքը ունենար էլի այդ ցանկությունը, Ուրիային գովար, Ուրիայի հետ հաց ուտեր, Բերսաբեի հետ բարեկամանար ու նորից իր մեջ այդ Բերսաբեի հատկությունը, ցանկությունը ինքը ի հայտ բերել իր մեջ ու աներ։ Ու դրանից հետո այդպես էլ եղավ։ Մենք գիտենք, որ Դավիթը Բերսաբեի հետ ամուսնացավ ու ջանքը կապեց իր հետ, Քրիստոս ծնվեց իրանցից։ Մի խոսքով, սա սրա խորհուրդը, սրա խորությունը սիրելիներ։ Իհարկե, ես սիրելի հաստվող մի բան եմ ուզում ասեմ, իհարկե ինձ կներեք սրա համար։ Աստվածաշունչը, երբ որ մարդիկ կարդում են բարդ է, շատ բարդ է Աստվածաշունչը հասկանալը։ Մանավանդ մարդը, որ անցում է անում մարմնից դեպի հոգի, իր համար բարդությունները, էլի անընդհատ հարցեր առաջանում իր մեջ։
Երբ որ Աստվածաշունչը այդքան բարդ է, ես որ խոսում եմ Աստվածաշնչից, շատերը ինձ ասում են շատ բարդ ես խոսում, մի քիչ չես կարա պարզ ասես։ Պարզ վիճակը գիտեք որն է, սիրելիներ, Դավիթը շնություն արեց, վերջ Դավիթը շնացող է։ Սա է ամենապարզը, որ սա աղել կարան հասկանան, բայց խորությունը մի քիչ բարդ է։ Դրա համար խնդրում եմ աղոթքով լսեք, աղոթքով կարդացեք, հեզության, համբերության, խաղաղության հոգով կարդացեք ու պատկերացրեք, ոչ թե պատկերացրեք, այլ մտաբերեք, որ ձեր հետ էլ է դա այդպես եղել։ Միգուցե 3, միգուցե մի քանի ժամանակ առաջ, բայց եղել է անպայման քո մեջ։ Ինչ որ մի իրավիճակի մեջ դու տեսել ես մի հատ կին տալերկեքը լվում է, շախ-շախկոցով չի լվում, ասում ես, ինչ համեստ կին է։ Ու այդ մեզ դու էլ ես սկսում այնց անել, որ չչխկա։ Դու օրինակ մեզ այդ ցանկությունը, այդ իր այդ արարքը վերցնում ես։ Մենք ինչքան ենք նայում մարդկանց բարի բաները ընդօրինակը։ Շատ մարդիկ կան չարերն են ընդօրինակը։ Հասկանում եք, բայց դա չի նշանակում, որ ես պետքա սպանեմ նրան, որ վերցնեմ իրանը։ Ես չեմ հասկանում այդ ինչա, բայց վերցնում եմ։ Այդպես չպետք է լիս, պետք է մենք հասկանալով, գիտակցելով ընդօրինակենք ամեն լավ բաները, որտեղ Աստված երկիր իր առատությունով մեզ ա տվել, իր որդիներին ա տվել։ Այս մեկնության վերջաբանը սա է, որ սիրեք եղբայրներին, սիրեք քույրերին, սիրեք հայտնություն ստացող ամեն մեկին ու բարձրացրեք, տեղ տվեք, ով հայտնություն է ստանում Տիրոջից, ով մի միտք է ասում, որը հայտնություն է դա Աստվածանից, գովացեք նրան, աղոթ կարեք իրանց համար, ոչ թե ասեք, պարտացրալ են չեր խոսում, մոլորված է, ես ինչ էր ասեց, ոչ սիրելիներ, մի սպանեք երբեք, իմացին։ Այսօր եթե քո գաղափարով նրա վարդապետությունը, մոլորությունը, մի հատ լավ մտածի դրա վրա, մի հատ աղոթ կարա, մտածի, հասկացի նոր դատապարտություն արա։ Դու չես կարա առանց վկաների, առանց բանի, այսօր բոլորը առանց վկաների սպանում են մարդկանց, դատապարտում են մարդկանց։ Ասում եմ, քիչ ես լսում ես քարոզիչին, ախր լավ բաներ ասում հոգևոր։ Դե մեր Հովիվն ասում է մի լսի, առանց հասկանալու Հովիվն ասել է ինքն էլ չի լսում, սպանում այդ քարոզիչին։ Նու իր մեջ չի ընդունում, նշանակում է սպանեց, կտրեց իրանից։ Այսպես չի հոգևոր կյանքը, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մի խոսքով, եղեք օրհնված, եղեք Տեր Հիսուս Քրիստոսի անունով օրհնված եւ զորացած, ամեն։